Ազատության ուղիղ եթերում լրատվական թողարկումն է, այս պահին տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականու ընտրություններին մասնակցող ելքդաշինքի ցուցակից 6-րդ համար Ալեն Սիմոնյանին, ողջույն պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Առաջիկայում Երևանի ավականու ընտրություններ են արդեն եւ ուժերը արդեն դասավորվում են, քարոզարշավին են պատրաստվում։ Հա, ինչպես է պատրաստվում ելքդաշինքը, մենք տեսանք, որ հրապարակվեց փոքր ձայնագրություն, հա, Նիկոլ Փաշինյանն էր երգում, նաև ելքդաշինքի մի շարք անդամներ կատարում էին Երևան Էրեբունի երգը, հա, սա կարելի արդեն սկիզբ համարել եւ այդպիսով է սկսելու քարոզարշավը։ Դե գիտեք, ընդհանրապես քարոզարշավը սկսվում է ընտրություններից անմիջապես մյուս օրը։ Մենք ազգային ժողովի ընտրություններից անմիջապես մյուս օրը սկսել ենք պատրաստվել ընտրություններին Երևան քաղաքի, որովհետև դրա մասին բազմիցս ասել էինք եւ պարտավորություն ենք ստանձնել նաեւ հանրության առջեւ, երբ կնքվեց մեր դաշինքի փաստաթուղթը, այնտեղ մենք դրա մասին նաեւ կետ ունենք եւ այո, երկը ես էի հրապարակել եւ այդ հատվածը ուղղակի մի ամբողջ երկի տեսահոլովակի աշխատանքային փուլից վերցրած մի կտոր էր։ Հիմա ընդանում են նկարահանումը տեսահոլովակի երկի, ինչպես նաեւ ավելի տենց գործնական ու քաղաքական քայլերով ենք այս պահին զբաղված, ավարտին ենք հասցնում ծրագիրը եւ ընդհանուր մարտավարությունը, մի խոսքով ամեն օր այ հիմա ձեզ մոտից ես դուրս եմ գալու եւ գնալու եմ հերթական նիստին, որտեղ մենք քննարկելու ենք օրակարգային հարցերը։ Ահա, փաստորեն սկիզբը լինելու է տեսահոլովակով։ Հնարավոր է, չեմ ուզում գաղտնիքներ բացեմ, բայց տեսահոլովակ նույնպես լինելու է։ Ես հետևում էի քննարկումներին, մամուլում հատկապես սոցցանցերում քննարկումներ էին գնում, հա, երկի կատարման շուրջի վերջո գոհ է թիմը երկի կատարումից։ Գիտեք, թիմը գոհ է, ասեմ ձեզ, որ ամենալավ մասն է երևի թե եթեր դուրս եկե, որովհետև հավատացեք, մնացած բոլոր տեխնացուները պարոն Փաշինյանին շատ ավելի վատ էին երգում։ Մենք հասկանում ենք, որ բնական է այնտեղ պրոֆեսիոնալ բան չենք կարող ստանալ, բայց աշխատում ենք եւ հարցում եմ ցեխնիկայից։ Չէ, դե տեխնիկայի միջոցով դուք գիտեք այսօրվա բոլոր երկիչներն են այնպես լավ երգում, ինչպես մենք տեսնում ենք, իհարկե ոչ։ Մենք տեխնիկայի եւ աշխատանքի շնորհիվ մի լավ վերջնական բան կներկայացնենք մեր քաղաքում։ Այսինքն տեսահոլովակում Փաշինյանն է լավ գիտի։ Ես ճիշտ ասած հələ չեմ մասնակցել նկարահանման, իմ օրը վաղն է նկարահանման, բայց այսօր ինչ որ կտոր արդեն նկարահանվել է, բոլոր ավականու տեխնացուները կան, դա ուղղակի տենց Եվ բոլորը երթելու են։ Այո։ Դա ուղղակի տենց սիրո արտահայտությունը, սիրո արտահայտումը մեր քաղաքին, այսպես որոշեցինք, այսպես սկսենք, հաշվի առնելով, որ մենք ընկալվում ենք որպես երիտասարդ ու առաջադեմ ու ստանդարտներից դուրս գործողություններ անող, որոշեցինք տենց մի քայլ անենք, կարծում եմ դրական կընկալվի եւ վստահ եմ, որ դրական է ընկալվել։ Շատ լավ, սա կարծես թե մարտահրավեր էր, հա, ձեր մրցակիցներին, դուք երկով եք սկսում, իրենցից ինչ եք սպասում։ Իրենցից անկեղծ ասած ոչ մի սպասում շատ շուտվանից չունենք, շատ կուզենայի, որ այս ընտրություններին ռեսուրս պետական չօգտագործվեր ընդհանրապես կամ քիչ օգտագործվեր, շատ կուզենայի, որ փողբաժանելը ավելի քիչ լիներ, թեպետ կարծում եմ, որ այդ ծավալներին չի հասնի, հուսանք այդ ծավալներին չի հասնի, սպասում եմ ազնիվ եւ արդար մրցակցություն, բայց անկեղծ ասած ոչ այդքան դրան այդքան չեմ հավատում, բայց մենք պատրաստել ենք մեր անցած պատմությունը, որ դրան ենք պատրաստ եւ դա մեզ չի յետպահի պայքարից։ Շատ լավ, քարոզարշավը ինչպես եք տանելու նորից, այնպես ինչպես խորհրդարանական ընտրությունների ժամանակ, ինչպես ասում են շատերը, տանիքների վրա։ Տեսեք, այդ մարտավարությունը, նույնիսկ ելք կա բացականչությունը, ընթացքում է ծնվել։ Իսկ զբանը նման որոշում չի եղել։ Մեր կարգախոսներ ընտրություն, փոփոխություն, հաղթանակ, ինչպես նաև ընտրություն կա ելք, բայց այսպես ասած ամենաբնական եւ ստացվածը դուրս եկավ ելք կա արտահայտությունը։ Հիմա մենք նախատեսում ենք Երևան ջան ելք կա կարգախոսը, տեսնենք ընտրություններին կարգախոս։ Երևան ջան ելք կա, կարծում եմ, որ քարոզարշավը ինքը կթելադրի ու մենք կտեսնենք, թե ինչ դրանից կստացվի, բայց վարադառնալով ձեր հարցին տանիքների հետ կապված, դա հատուկ արված չէր։ Ուղղակի մենք փորձում ենք հասկանալով, որ մարդկանց այդ անմիջական շփումը պետք է առելի մեծ տարածք կա, որը պետք է ծածկվի եւ մեծ քանակությամբ մարդիկ կա, փորձում ենք մաքսիմալ հասանելի լինել եւ դրանից ելնելով
ստացվեց, որ մենք սկսեցինք բարձանալ տանիքներ, եւ եթե կարիք լինի մեր համակարգացիների մեր խոսքը հասցնելու համար կրկին բարձանալ տանիքներ, մենք չենք զլանա, թեպետ ես կարծում եմ, որ ավելի ազդեցիկ կլինի նաեւ անմիջական շփումը, որը որ միշտ ավելի ճիշտ է ազդեցիկ։ Նաեւ, բայց հասկանում եք, խոսքը մեծ ծավալների մասին է, այս մրցավազքում լինելու է։ Դե քաղաքում կարծում եմ պարոն Փաշինյանի ձայնը եւ իմ եւ իմ գործընկերների լսելի է լինելու այս օրերի ընթացքում, որի համար անհանգստացնելու համար նաեւ ներողություն եմ խնդրում մեր համակարգացիներից։ Շատ լավ, Փաշինյան, հրապարակվեց օրերս մի ձայնագրություն SAS Group-ում տեղի ունեցած նախընտրական քննարկման հետ կապված, այդպես էլ վերնագրված ամեն դեպքում ձայնագրությունը, եւ դրանից հետո մտահոգություն կա, որ նույնը կարող է լինել նաեւ Երևանի ավական ընտրությունների ժամանակ, իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն էլ պնդում է, որ արդեն Երևանի քաղաքապետարանի շատ աշխատակիցների ստիպում են ձայներ բերել, այլապես կազատվեն աշխատանքից, հա։ Այս մասով ինչ մտահոգություններ ունեք։ Գիտեք, սա չի խանգարի ձեզ։ Թե դպրոցի տնօրենների պարագայում մանկապարտեզների, թե այս ձեր նշած պատմության ժամանակ որևիցե նոր բան մենք չիմացանք։ Այսինքն մենք ուղղակի փաստեցինք այն, ինչը որ տարիներ շարունակ մենք իմացել ենք։ Եվ այո, տարիներ շարունակ պետական ռեսուրսը օգտագործվել է։ Բազմաթիվ անգամ մենք խոսել ենք այն բանի մասին, որ նույն կրթական համակարգը կուսակցականացված է, նույն դուք հիշում եք նույն Տարոն Մարգարյանի պաշտպանությունը տնտեսագիտական համալսարանում եւ այլ երբ ուսանողական խորհրդի անդամները ուղղակի լրագրողների դեմ փակել էին, դա նույնպես ռեսուրսի օգտագործում էր։ Եվ այլ, մենք այդ ամեն ինչը գիտենք։ Ուղղակի տեսեք, այսօր մի շատ կարևոր բան կա, որի մասին ես ուզում եմ մենք խոսենք ու անպայման ուզում եմ ասել։ Եթե մենք ընտրությունների ժամանակ մեր համակարգացիները գնան եւ ընտրություն կատարեն, այսօր կա ընդդիմություն, որ այսքան տարիներ այդ հնարավորությունը չի ունեցել, պահել այդ ձայները, ֆիքսել այդ ձայները։ Եթե Երևանցիները, տեսեք, Երևանում քվեարկում է մոտ 4-800 հազար քաղաքացի, նրանցից մասնակցում են մոտ 400 հազարը, մասնակցել են վերջի ընտրություններին, պատկերացրեք ինչ կլինի, եթե մասնակցի ևս 200 հազար։ Այդ մարդիկ մեծ մասամբ ընդդիմադիր քվեներն են, այդ մարդիկ չեն մասնակցում և դրանով փոշիացնում են ձայնը։ Ինչպես նաև մեծ խնդիր է գումար բաժանել, որի մասին բոլորը խոսում են, բայց իրավապահ մարմինները մինչ օրս որևիցե մեկին դրա համար չեն բռնել և չեն պատժել։ Այդ խնդիրը, եթե մենք կարողանանք լուծենք, հավատացեք, որ լրիվ ռեալ է այս ընտրությունների ժամանակ հաղթել ընտրությունները։ Ուղղակի իշխանությունը շատ հետաքրքիր մարտավարություն է որդեգրել և մարդկանց ներշնչում է, որ մեկը մի որևիցե բան չի փոխվելու, միևնույն է, ինչ էլ անենք, մենք մի բան կանենք։ Եվ այդ ստի նաև մտնոլորտում ավելի հեշտացնում է այն գործողությունը, որ մենք կոչում ենք ընտրակաշարք։ Այսինքն մարդը մտածելով, որ միևնույն է, իր մի ձայնը որևիցե բան չի փոխ, ավելի հեշտությամբ է վաճառում։ Բայց տեսնում ենք, ապացուցում ենք, ցուցադրում ենք, որ կա, եթե դուք ձեր ձայնը տալիս եք, մենք կարողանում ենք այդ ձայները պահել և ֆիքսել։ Ընդհանրապես պետք է դա անել։ Այս սա է իմ կարծիքով այն կարևոր ուղերձը, որ մենք պետք է հասցնենք, երևանցիներին խնդրենք գնան քվեարկեն, գնան ընտրատարած և քվեարկեն այն ուժի օգտին, որը դե հիմա ընդհանրապես կարելի ասել երկու բևեր է մասնակցում, ընդդիմություն և իշխանություն, չկան այլ ընտրանքներ և արբանյակներ, գնա քվեարկի ընդդիմության օգտին։ Գնա քվեարկի, մենք այդ ձայները կպահենք բոլոր ընտրատեղամասերում, ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, ունենալու ենք երկու առնվազն, մենք ունենալու ենք երկու ներկայացուցիչ Երևանի 600 ընտրատեղամասերում։ Գնացեք, ձեր ձայնը չի կորի, ձեր որևիցե մեկը չի կա, բայց ասում ենք, մարդիկ վերջի ընտրություններին մոտավորապես 1 միլիոն մարդ գումար է վերցրել։ Հայաստանի Հանրապետության ընտրություններին մասնակցել է 1.560.000 քանի հազար, լավ, ենթադրենք թիվը ուրճացված է, հանենք այդտեղից 200 հազար, լավ, ենթադրենք մի 100 հազար էլ, չգիտեմ, ընտրել է այն ու ամենայնիվ իշխանությանը, մի միլիոն մարդ մոտավորապես, թող լինի 800 հազար մարդ, գնացել գումար է վերցրել և պարտաճանաչ քվեարկել է գումար բաժանած ուժի կողմին, այս դեպքում ասում եմ հանրապետական, որովհետև եթե նույնիսկ ինչ-որ այլ ուժ բաժանել է գումար, դա չէր կարող լինել առանց իշխանության թողտվության։ Գնացեք, մի արեք այդ բանը, մի արեք և փողոցներում մի մոտեցեք քաղաքական ձեր սիրված, հարգված ընդդիմադիր գործիչներին, ասեք դե մի բան փոխեք, ես ձեր մոտ գալիս եմ, մի շատ լավ պարկեշտ անձնավորություն մոտեցավ, ասեց բա ինչ ա ալնելու, հիմա ձեզնից ա կախված ինչ կլինի, գնացեք քվեարկեք, մենք այդ ձեները կպահենք որպես ներկայացուցիչ ունեցող և որպես քաղաքական ուժ, հիմա ձեր հերթն ա։
սա է իրողությունը, որը որի բանալին ընտրողի ձեռքն է։ Շատ լավ, պարոն Սիմոնյան, մի այսպիսի օրինակ, հա, SAS Group-ի նույն ձայնագրության օրինակով ուզում հարցը ստամ, Իրինան ձայներ բերելու համար գնալու է Փարիզ։ Ինչ եք առաջարկում դուք։ Մարդուն առաջարկում են գնում է Փարիզ, պաշտոն է սպասվում նրան Փարիզից վերադառնալուց հետո։ Ինչ է առաջարկում իրան երկը։ Տեսեք, շատ լավ հարց եք տալիս, նմանատիպ մոտ հարցադրում կար ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, դուք հիշում եք, մրցավազք սկսվեց, երբ մի թեկնածուն հայտարարում էր, որ 3 միլիարդի ներդրում է բերելու, այն մյուսը ասում էր 15 միլիարդի ներդրումը, ու սպասում էր ով այն կտո բոլշը, ով ավելի մեծ թիվ կասի, իմ պատասխանը այդ ժամանակ եղավ նույնը, և ես այդ նույն պատասխանը կկրկնեմ հիմա, եթե մենք, երբ մենք գանք իշխանության, Իրինան իր հաշվին ամեն տարի ընտանիքով հնարավորություն կունենա գնալ հանգստանալու Փարիզ։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները թքեն այդ 10,000 դրամի վրա, որը իրանք մյուս օրը կորցնում են և իրանցից 10-նապատիկ կորզվում է, Հայաստանի Հանրապետություն չի գա 3 միլիարդ դոլար փող, Հայաստանի Հանրապետություն կգա 300,000 մարդ հետ, մի 100,000 էլ չի գնա, որոնք տնտեսություն կստեղծեն, աշխատատեղ կստեղծեն, իրանց ընտանիքների հետ կլինեն, դա դրանից մեծ ներդրում չկա, մինչ օրս 8 միլիարդից ավել գումար է մտել Հայաստանի Հանրապետություն, ուր է այդ գումարը, որոշ անձանց ու անունները մենք գիտենք ընտանիքների հաշիվներին և սեփական տների և շքեղ մեքենաների մեջ, այդող 3 միլիարդ էլ գա, էլի բաժանվի նույն այսինչանների ընտանիքների միջև, ինչ է դա փոխելու Իրինայի ընտանիքի համար, գալու է հետ, հետա պարտքով փող վերցնի, գնա իրան շոր առնի քրշիկար։ Պաշտոն է Մարտստան։ Դե լավ, էլի ասենք, հետո բա։ Բա հետո բա մնացած։ Լավ, տեսեք, հիմա իրավապաշտպանը պնդում է, որ Երևանի քաղաքապետանի աշխատողներին ստիպում են, հասցեական ասում եմ, աշխատողներն են, Երևանի քաղաքապետանի ստիպում են ձայներ բերեք, թե չէ աշխատանքից կազատեն։ Հիմա այս մարդիկ ինչ անեն։ Այս մարդիկ պետքա գործից դուրս գան, որովհետև ես միգուցե տարօրինակ մարդ եմ ասում, այո, պետքա գործից դուրս գան, որովհետև 120,000, ես գիտեմ, որ իրանք 120,000 դրամ մոտավորապես աշխատավարձ են ստանում, ոչ ավել, և ամենայն հավանականությամբ բավականին մեծ կոռուպցիա կա, մենք տեսնում ենք թե հակած կոստյումները, թե քշված մեքենաները որոշ անձնավորությունների, այո, ավելավա մարդ գործից դուրս գա, քան նման պայմաններում աշխատի։ Չի կարելի, չգիտեմ, պետք է ընտրություն կատարի մարդ, այսինքն ինքը ինչ է անում, իր 120,000 դրամ աշխատավարձով իր քաղաքը, իր ընտանիքը, իր ազատությունը վաճառում է, թող գործ գտնի Հայաստանում, թող ուրիշ գործ գտնի, եթե ինքը լավ պաշտի, եթե չէ, պտի ստրուկի նման գնա բերի։ Ես այդ մարդկանց չեմ հարգում, անկեղծ ասած, ես կազմակերպություն եմ ղեկավարում, ղեկավարել ամենայն դեպս, որտեղ աշխատել են 11-12 հոգի մարդ, մեծ մասամբ լրագրողներ, և ես որևիցե մեկին չեմ ստիպել, ասել դու պտի բերես կամ ձեմ բերես ելքին, կամ դու գործից չես գա, ասենք նման խոսակցություն ես ինչ չեմ հարգի նման խոսակցություն, ու իրանց էլ չեմ հարգի, ու իրանք ինչ չեն հարգի, ստրկատիրական հարաբերություններ են, ամոթ են մարդուն, ով որ տենց բան կա։ Իդեպ Երևանի քաղաքապետանը արդեն արձագանքել է այս հայտարարությանը, պնդում է, որ նման բան չկա, միշտ ձայնագրություն հայտնվել է։ Չէ, նու հիմա այս պայդրությամբ հայտարարությունը հերքում են, բայց ի վերջո, հա, ձեր կարծիքով սա կա եւ համատարած է, թե իհարկե համատարած է, խի մենակ քաղաքապետարանում, դու թաղապետարանների դերն եք իջացնում, թաղապետարանները ազգային ժողովի ընտրություններում աշխատել են կենտրոնական ընտրական հանձնաժողովից լավ, տեղեր են եղել, որտեղ որ մարդկանց գնացել են գույքահարկը առաջարկել են ներել, զրոյական տեղեկանք են բերել, իմացել են, որ ենթադրենք 10,000-ով չեն բանանի, ասել են ձեր ընտանիքին, ենթադրենք 60,000 դրամի դուք գույքահարկ ունեք, ասել են զրոյական տեղեկանքը բերեք, գնացեք այս թեկնածուին ընտրեք, աշխատել են կենտրոնական ընտրական հանձնաժողովից լավ, նույնը տեղի ունեցեք գյուղերում գյուղապետարանների մակարդակով, սկսած են Հրազդանի պատմությունից, երբ որ ապրիլյան պատերազմ էր, գյուղապետարանում զորամասեր ուղարկվող օգնության պատրվակի տակ մարդկանց ներս էին մտցնում, գումար բաժանում կողքի սենյակում դուրս գալիս, և ամեն շաբաթ Հրազդան քաղաքում մին 18-20 տարեկան երիտասարդի հողարկավորություն էր, որի ժամանակ հանրապետական թեկնածուն գալիս էր և տխուր դեմքի արտահայտությունով կանգնում էր։ Այդ մարդիկ ոչ որևիցե չափ, ոչ սահման, ոչ
սրբություն չունեն այդ պարագայում։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ ռեսուրս կա կօգտագործեն։ Իսկ մենք դրա մասին կխոսենք իրավապաշտպանների լրատվամիջոցների մակարդակով անընդհատ կհայտնվեն տեսագրություններ, ձայնագրություններ, նույն տնօրենների պատմությունը։ Ինչ տարբերություն տնօրենա թաղապետա թե քաղաքապետարանի աշխատակիցը։ Կա գիտենք, չէ՞ որ տենց բան կա։ Հիմա այդ մարդիկ Դանիել Յանասյանին դատի են տվել։ Ավելի լավ։ Ասեմ, որ մեր խմբակցության արձագանք ազգային ժողովում եւ քաղաքապետարանում այդ տնօրենների հետ կապված շատ միանշանակ է լինելու եւ այդ գործը չի մոռացվելու եւ մի կողմ չի դրվելու։ Խոստանում եմ ես ձեզ դա։ Շատ լավ, Երևանի քաղաքապետի ընտրություններում ինչ եք մտադիր անել։ Հաղթել։ Ինչպես։ Մարդկանց իրանց ուժերի մեջ վստահություն ներշնչելով, ասելով, որ դա հնարավոր է։ Արեցինք մի անգամ, ով կմտածեր, որ բայց չեք հաղթել։ Գիտեք ինչ, այսօր մի լրագրող էր ինձ այդ հարցը տալի, այո, չեմ հաղթել, որովհետև եթե մենք նայում ենք ընդդիմություն իշխանություն կտրվածքով, ընդդիմությունը հաղթում այն ժամանակ, երբ որ ինքը դառնում է իշխանություն, բայց միևնույն ժամանակ ընդամենը 2 տարի առաջ ստեղծված ուժ եւ ընդամենը 4 ամիս առաջ կնքված դաշինք, որը 2 պատգամավորից վերածվեց այսօր 3-րդ հանրապետությունում 3-րդ քաղաքական ուժի իր չափով, դա ինչ կոչենք, դա կոչենք հաջողություն։ Ես համարում եմ, որ մենք հաջողության ենք հասել, մենք կարող ենք այս քաղաքապետի ընտրություններում կհաղթենք, թե էլի հաջողության կհասնենք։ Ասում եմ, մենք հաղթելու ենք, մենք հաղթելու ենք, ամեն ինչ անելու ենք, որ հաղթենք, դե կախված է քաղաքացիներից։ Հիմա ես չեմ կարող վստահ ասել, եթե գնաց էլի, չգիտեմ, ծգլը 10,000 դրամը վեկալեց իր ընտանիքին, ստիպեց, բերեց, քվյարկել տվեց, ես ինչ անեմ։ Ես չեմ փող չեմ գնում այդ քվեն։ Հենց դրա համար եմ հարցնում։ Շատ են ձեզ քննադատում, շատ են ասում, դուք ասում եք հավատացեք, գնացեք ընտրել, այդ մարդիկ գնում են, ընտրում են, հավատում են, հետո պարզվում է այն ինչ որ եղավ խորհրդարանական ընտրություններին։ Հա, ինչ եղավ խորհրդարանական ընտրություններին։ Երկդաշինքը դարձավ 3-րդ։ Չէ, հարցս ավարտեմ, նկատի ունեմ նույն ընտրակաշարք, նույն մնացած խախտումները, հա, ինչ որ եղավ։ Այդքանից հետո ձեզ մեղադրում եմ, որ չեք վիճարկում արդյունքները, որ չեք դիմում դատարաններ, չեք բարձրաձայնում դրա մասին, ասում եք արդյունքները ընդունում ենք, քննադատություններին դուք էլ եք տեղեկացնում։ Գիտեք, այնքան լավ է, որ այդ հարցը տվեցիք։ Այդ 10,000 դրամերը, երբ որ տվեցին, ու այդ մարդը, երբ որ վերցրեց, նա վաճառեց ոչ միայն իր ձայնը, նա վաճառեց նաև իր փողոց դուրս գալու համաձայնությունը։ Նա վերցրեց այդ 10,000 դրամը ու ասեց, լավ, ես փողոց չեմ դուրս գա։ Լավ, ենթադրենք, ելքը վատնա, շատ վատնա։ Օրոդաշինք, Հայ ազգային կոնգրես, չգիտեմ, հայկական վերածնունդ, մնացած ուժերը, բայց այդ մարդիկ խի փողոց մարդկանց չհանեցին։ Գիտեք ինչի, որտեվ մարդիկ փողոց դուրս չէին գա։ Որովհետև փաստ է, շատ վատ բան է, բայց փաստ է, որ մոտ 800,000, մի միլիոն մարդ գումար վերցրեց եւ ընտրեց, գնաց, մտավ, քվյարկեց ու դուրս եկավ։ Այդ մարդը ինքն էլ իրան վատ կզգա, ինքը փողոց դուրս, ու սա գիտեն նաև, նույն այդ նշած մարդիկ, ու սա գիտենք նաև մենք։ Մեզ 122,049 մարդ ձայն տվեց։ Մենք այս ընթացքում ամեն ինչ անելու ենք, որ այդ 122-ը դառնա 264, չգիտեմ, 240, ավելանա, կրկնապատկվի, եռապատկվի։ Այդ է մեր գործը, ինչպես նաև այն մասնաբաժով, բաժնով, որով Հայաստանի Հանրապետությունը մեզ ձայնը տվել, պաշտպանենք Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքները բոլորինը, նույնիսկ այն մարդուն, ով որ փողա վերցրել։ Ու մի առաքելություն ունենք հիմա, բացի քաղաքացուներից բոլորը, ասել մի վերցրեք այդ փողը։ Մի այդ խունտաները ձեր բակերում կազմակերպեք, մարդկանց այդ ձեր լիազորին, որ գալիս է ձեր տուն, տիկին Վարդուշն է, ով է, չգիտեմ, ասեք գնաս տեղից, չգաք։ Այդ դու իրանք էլ պետք է անեն, ախր այնպես չի լինում, որ մենակ քաղաքական գործիչն է մեղավոր, այդ քաղաքական գործիչին, եթե դու ձեն չես տա, դու քո ձենը վաճառում ես, հետո իրանից ուզել բողոքարկել, այ բողոքարկեցի, հետո ինչ, եթե դու չես գալու ին մեջքին կանգնես, ես դու չես գալու, որտեղ ընտրությունների ժամանակ դու ին մեջքին չկանգնեցիր։ Ես իմ մասին միայն չեմ ասում, նորից եմ ասում, թող օրոն բողոքարկեր, թող մարդկանց փողոց հաներ, մեծ շարժում սկսեց, մարդիկ վաճառել էին իրենց փողոց դուրս գալու իրավունքը նաև։ Այսքան։ Իսկ եթե առաջիկա Երևանի ընտրություններում էլ նույն պատկերը լինի։ Եթե առաջիկա ընտրություններում Երևանցին վաճառեց իր ձայնը, ինքը կունենա նույն քաղաքապետին, որ ուներ, կունենա նույն իրավիճակը։
Գիտեք ինչ, այլ ընտրանքը ո՞րն է, իսկ ինչ այլ ընտրանք է առաջարկում։ Այդ սոս ցանցերում լրագրողները տարբեր տեղեր, տարբեր մարտիկ ամպագորգոր բաներ են ասում։ Ինչ լուծում կա դրա։ Որևից այլ լուծում չկա։ Հիմա շատ ես ուրախ եմ, որ մենք խոսում ենք ոչ թե քաղաքական գործչի կոմպետենտ լինելու մասին, այլ խոսում ենք արդեն մեր հրետորաբանության մեջ, խոսում ենք, բա եթե քաղաքացին էլի տես բան արեց։ Այո, իրողությունը եկել է նրան հասել, որ եկել է նոր սերնդի քաղաքական գործիչներ, որոնք ինչ որ ձևով իրանց տանջելով, չգիտեմ, կարողացել են իրենց քաղաքական գործչի գործոնը իրականացնել, այսինքն մենք պահում ենք զայները։ Չկա տես բան, որ դու գաս քվեարկես, քո ձենը վերցնեն, դնեն ենքամ, չի ստացվելու։ Կամ եթե ստացվի, դա կարելի մի հատ քվեաթերթիկ կամ չի կարա դա անեց ծավալ ունենա, որը որ ազդի ընտրությունների վրա։ Գնացեք քվեարկեք, ես հասկանում եմ, տարիներ շարունակ մարդիկ գնացեք քվեարկել են ու չի եղել դա, բայց չի եղել նաև այդ վստահված անձերը, չեն եղել էս չի եղել էս իրավիճակը։ Ասենք, ասում եմ, ամեն ընտրատեղամասում, եկեք սենց անենք, ես որպես տեխնացու ամենայն հավանականությամբ իրավունք չեմ ունենալու մտնեմ ընտրատեղամաս, դուք ընտրեք ընտրատեղամաս Երևան քաղաքում, ինձ մի ասեք, այդ օրը մենք միասին գնանք տեսնենք արդյոք այնտեղ ելքից առնվազն երկու ներկայացուցիչ կա թե ոչ։ Եթե չի լինի, ես կլքեմ քաղաքական դաշտը եւ երբևիցե ձեզ մոտ հարցազրույցի որպես քաղաքական գործչի չեմ գա։ Իհարկե լինելու է։ Քաղաքացիների ձեռն է։ Կգնանք, կքվեարկեն, կլինի։ Ու մի կարևոր բան եմ ասեմ, Երևան քաղաքի ընտրությունները շատ կարևոր են այն առումով, որ Երևանում կենտրոնացած ընտրողների մոտ 40%-ը։ Եվ եթե Երևանը դառնում է ընդդիմադիր քաղաք, Երևանի քաղաքապետը ըստ օրենքի վերադաշ չունի։ Երևանի քաղաքապետը ընտրովի պաշտոն է, Երևանի քաղաքապետը բավականին մեծ լիազորություններ ունի, եւ դա կարող է շատ լուրջ քաղաքական հետևանքների բերի։ Ոստի շատ կարևոր է Ա մասնակցությունը, Բ տիկին Վարդուշի ձեր շենքի լիազորի, թաղապետի ներկայացուցի դեմքի առաջ դուրը փակել եւ ասել՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացին Երևանցին չի վաճառվում։ Արեք դա, մեզնից պահանջեք։ Մնացած բոլոր դեպքերում մենք անում ենք այնքան, որքան որ մեզ լիազորում են։ Տեսեք, հանրապետականը պնդում է, որ Տարոն Մարգարյանը լավ քաղաքապետ է։ Ինչն է վատ Տարոն Մարգարյանի, որ չեք ուզում նորից Տարոն Մարգարյանը։ Հանրապետականը այդ որ պնդում է, ինքը համատում է մնացած քաղաքապետերի հետ երևի։ Մնացածից լավն է։ Չգիտեմ, երևի իրանց չափանիշը իրենց քաղաքապետներն են, որովհետև այլ տարբերակ չի կարող լինել։ Մեր համար Տարոն Մարգարյանը նախ եւ առաջ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ է, որը ենթակայության տակ գտնվող դպրոցների եւ մանկապարտեզների տնօրենները զբաղվել են ցուցակներ կազմակերպելով եւ թաղապետարաններ եւ քաղաքապետարաններ տանելով։ Տարոն Մարգարյանը այն քաղաքապետն է, որի ղեկավարման տարիների ընթացքում մենք մեր քաղաքում անընդհատ ունենում ենք չմաքրած ձյուն, մենք անընդհատ ունենում ենք խնդրի անձրևի տակ ասֆալտվող փողոցներ, մեր մոտ նույն զարդարանքները կենտրոնում տպավորությունը, թե ամեն ինչ լավ է, եւ քաղաքի արվարձանները լիովին բացի թողի վիճակում են, եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն սա բացի քաղաքական բաղադրիչից նաեւ ունի իր տնտեսական եւ այլ բաղադրիչները։ Եվ ընտրողը բնական է ընտրություն է կատարելու ոչ թե լավ տնտեսվարի միջև։ Ես կարծում եմ, որ ընտրությունը այնուամենայնիվ, չնայած մենք դրան չենք ուզում տանենք, բայց այնուամենայնիվ քաղաքական է լինելու, այսինքն ընտրելու են ընդդիմության եւ իշխանության միջև։ Լավ քաղաքապետի տեխնացուը թող մրցավազք չհայտարարեին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, թե ով ավելի շատ ձայն կբերի, նա էլ կլինի ՀՀԿ-ի քաղաքապետի տեխնացուն։ Չէ՞ որ մենք բազմիցս լսել ենք այդ խոսակցությունները, որ նույն Միրան Հակոբյանը, Միրան Պողոսյանը, Գագիկ Բեգլարյանը, Տարոն Մարգարյանը եւ եթե չեմ սխալվում, Գալուս Սահակյանի որդին, ով ավելի շատ ձայն վերեր, նա էլ լինելու էր քաղաքապետի տեխնացուն։ Մրցավազք էր հայտարարված։ Եթե լավ քաղաքապետ էր, թե այնպես մրցավազք չլիներ։ Հիմա այսպիսի մի մեղադրանք կա հանրապետականի կողմից։ Մեզ հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանն ասում է, որ ելքդաշինքը ազնիվ չէ, գոնե մյուս ուժերը ազնիվ են այս դեպքում հանրապետականը եւ Երկիրյանին, այն առումով, որ Նիկոլ Փաշինյանը չի մնալու Երևանի քաղաքապետարանում։
իսկ այսինքն ընտրություններից հետո նա վայր կդնի ավականու իր լիազորությունները, եթե ընտրվի եւ կգնա խորհրդարան։ Գիտեք ինչ, դա պարոն Աշոտյանի կարծիքն է։ Ես այսինքն կմնա Նիկոլ Փաշինյանը։ Չէ, ես դες բան չասացի, դա պետք է պատասխանի պարոն Փաշինյանը։ Ես վստահ եմ, որ պարոն Փաշինյանը ինքը որոշում կկայացնի, թե որտեղ մնա։ Ինչ վերաբերում է անազնվության եւ ազնվության մասին, կարծում եմ պարոն Աշոտյանը չէ, որ պետք է ազնվության մասին խոսի, մի ազնվորություն, որի քաղաքական ուժը վերջին 10-15 օրվա ընթացքում անընդհատ անազնիվ սկանդալների մեջ է, եւ պարոն Աշոտյանին խորհուրդ կտայի այլ մարտավարություն ընտրեր, քան ազնվությունից խոսել, որտեվ այդ իր կանյուկը չի, ինքը ինձ կհասկանա։ Ազնվությունը առաջ քաշել է ՀԿ-ի կանյուկը չի, այդ այն չի, որով փորձել են։ Ի վերջո, պարոն Սիմոնյան, նման հարց չի քննա, չէ, չի քննարկվել նման հարց։ Չէ, պարզ է, եթե քաղաքապետ լինի Նիկոլ Փաշինյանը կմնա, իսկ եթե չլինի։ Չգիտեմ, կարող է ամենայն հավանականությամբ չի լինի։ Չի մնա որպես ավականի, որովհետև մոտավորապես 15,000 մարդ իրեն պատվիրակել է Երևան կենտրոնից եւ Երևանից ազգային ժողովում գործնեություն ծավալելու։ Ամենը կարող է եւ չլինի, բայց մենք գնում ենք հաղթելու։ Մեր մոտ դրա այդ հարցը չի քննարկվում։ Մենք պարոն Փաշինյանին չենք դրել նրա համար, որ ինքը երկրորդ B-պլան չկա, հա։ Տեսեք, պարոն Փաշինյանի քաղաքապետի տեկնացու լինելը պայմանավորված չէր նրանով, որ ենթադրենք մենք պետք է 20% հավաքենք, 22% հավաքենք։ Ավականու պարագայում դա ոչ այդքան հետաքրքիր է, ոչ այդքան ազդեցիկ է։ Մեր նպատակը պարոն Փաշինյանով գնալը դա հաղթելու նպատակն է։ Մենք գնում ենք հաղթելու։ Այսինքն մենք այլ պլան չենք քննարկել։ Եվ ի՞նչ հանշանակում անազնիվ։ Լավ, ենթադրենք Ալեն Սիմոնյանն էր քաղաքապետի տեկնացուն, եւ նույն պարոն Փաշինյանը Ալենի հետ տանիքներով բարձանալով, պատտվելով ձայներ հավաքում, ենթադրենք 2% ավելի քիչ։ Ինչ էր փոխելու, եթե մեկը չես հաղթում։ Մենք գնում ենք հաղթելու, տրամաբանությունը ըտեղից է գալիս պարոն Փաշինյանին որպես տեկնացու առաջարկելը, որտեվ պարոն Փաշինյանի առաջադրվելը քաղաքական գործիչ Փաշինյանը կարող է քաղաք ղեկավարել, որը ավելի շատ մենեջերի գործ է թերևս։ Իսկ ինչի կարող է, ասենք, խմբակցություն ղեկավարել, կուսակցություն ղեկավարել, ազգային ժողովի падգամավոր հանդիսանալ, իսկ քաղաք չղեկավարի։ Այդքի Տարուն Մարգարյանը, Երևան Զախարյանը կարար ղեկավարեր, Նիկոլ Փաշինյանը չի կարա ղեկավարի։ Այդ ո՞վ ասում։ Իսկ Տարուն Մարգարյանը ի՞նչ է ղեկավարել, կասեք ինձ, միջև քաղաքը ղեկավարելը։ Ավանվարչական շրջանի։ Իսկ դրանից առաջ քաղաքապետ։ Իսկ դրանից առաջ ինքը ավանվարչական շրջանի պաշտոնը ստացել է իր ծննդին որպես նվեր, չէ՞, ծննդյան օրն է նշանակում։ Իսկ դրանից առաջ ինչ է արել։ Ոչ մի բան։ Նիկոլ Փաշինյանը լուրջ քաղաքական գործիչ է, որի յուրաքանչյուր խոսքի տակ կա դրված փաստարկ, որը ղեկավարել է այսօր Հայաստանի Հանրապետությունում ամենահայտնի թերթերից մեկը, ստեղծել է այն, որը որ իր քաղաքական գործնությամբ ապացուցել, որ ինքը այո կարող է ղեկավարել նաև քաղաք։ Ինչու ոչ։ Այդ ո՞նց եղավ, մնացածը կարային, ինքը չի կարա։ Շատ լավ։ Մի խնդիր կա, երբ չի կարա տնօրեններին ստիպի, որ ծայներ բերեն, եւ թաղապետարաններին ստիպի, որ գույքահարկեր ներեն եւ զորական տեղեկանքներ տան, եւ իր բարեկամներին չի կարա նշանակի, ինչպես նաեւ դուստր ձեռնարկություններ չի կարա երևի ստեղծի, եւ ինքը իրանից ենթադրենք ծաղիկներ գնի կամ, չգիտեմ, շներին Երևան քաղաքում սպանող կազմակերպություն ընկերների եղբայրներին տա, երևի տենց բաներ չի անի այդ մասով։ Մեղադրանքներ են։ Դրանք մեղադրանքներ են։ Սա ընդհանրապես։ Չէ, հարցնում եմ։ Ես ասում եմ այն ամեն ինչ, ինչի մասին Երևան քաղաքում գրեթե բոլորը գիտեն։ Ահա։ Այն նույն պատմությունն է, որ բոլորը գիտեին, որ դպրոցի տնօրենները ցուցակներ են գրում եւ ստեղծում, մինչեւ ձայնագրությունը չհայտնվեց, բոլորը տենց վայ, բայց ով ասես նույն պարոն Աշոտյան ասում։ Տես բան չկա։ Ազնիվ խոստես բան չկա։ Պարոն Սիմոնյան, երեք ուժը փաստորեն մասնակցում Երևանի ավականու ընտրություններին, կա արդյոք գոնե համագործակցելու պայմանավորվածություն երկրորդ ընդդիմադիր ուժի, Փոստանջանի, Երկիր Ծիրանի հետ։ Գիտեք, ես կարծում եմ, որ նման համաձայնության կարիք չկա։ Ես բացառում եմ, որ նենց իրավիճակ լինի, որ ենթադրենք Երկիր Ծիրանին եւ Ելքդաշինքը միասին կարողանան քաղաքապետի տեկնացու առաջ քաշեն եւ այդ համաձայնությունը ձեռք չբերի։ Ես բացառում եմ նման իրավիճակ։ Շատ ողջունում, շատ դերական եմ վերաբերում Տիկին Փոստանջանին, հաջողություն եմ իրեն մաղթում եւ ուզում եմ ասել, որ մեր հակառակորդը հանրապետական կուսակցությունը իր տեկնացուներով
եւ ոչ մի դեպքում Տիկին Փոստանջանը չէ եւ վստահ եմ որ համագործակցություն կլինի։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար, տաղավարում հյուրընկալել ենք Ելք Դաշինքից Ալեն Սիմոնյանին։